Վարույթի մասով կասեմ, որ մեր համար անընդունելի իրավական որակումների տեսանկյունից խնդրահարույց վարույթ է։ Այս այն բացառիկ վարույթներից է, որ անգամ դատարանը դատախազության գործողությունները մոտեցրել է ոչ իրավաչափ, դիտարկել է որպես իրավունքի չարաշահմանը մոտեցող, դատախազությունը վարույթի շրջանակներում մեր կարծիքով process-ը ձգձգելու որոշակի դու ենք տեսնում, որովհետև այս գործընթացը արդեն անվերջ է, մի քանի հայցի փոփոխություններ են տեղի ունենում, այսօրվա դատական նիստն էլ հետաձգվեց այն պատճառաբանությամբ, որ դատախազությունը պետք է մեկ այլ երրորդ անձանց ներգրավելու միջնորդություն իրականացնել, ինչը կարող էր իրականացվել մի 2 տարի առաջ։ Ներկայացված հայցադիմումը մենք չենք ընդունում, գտնում ենք, որ անհիմն է, տեղ են գտել այնպիսի որակումներ, այնպիսի մոտեցումներ, որը որ առնվազն մեր համար ընկալելի չեն։ Տեսեք, օրինակ ամենապարզ օրինակը բերեմ, դեպքերից մեկով մեր հարգելի գործընկերները դատախազության տրված 20 մոտավորապես 25 միլիոն դրամ փոխառությունից 7 միլիոնը դիտարկել են ապօրինի, բայց օրինակ եւ պահանջում են այդ ամբողջ փոխառության գումարը 26 միլիոն եւ այն ընկերությունը, որը որ ստացել է այդ փոխառությունը, ընդ որում այդ ընկերությունն էլ պետական ֆինանսավորման, պետական վարկային միջոցներ ստացած ընկերություն է, այսինքն այդ տեսանկյունից անգամ դատախազությունը խնդիր չի տեսել, բայց մեր համար տարօրինակ եղանակով օրինակ դիտարկում են այդ ընկերությունները ապօրինի եւ բռնագանձման պահանջ են ներկայացնում։ Ստացվում է, որ պայմանական 7 միլիոն դրամ ապօրինի գումարը կարող է հանգեցնել մոտավորապես 500 միլիոն դրամական պահանջի եւ այդ 5 միլիոն կամ 7 միլիոն դրամական ապօրինի գումարի դիմաց պետությունը կարող ստանա դրանից հարյուրապատիկ ավել գումար, ինչը հակատրամաբանական է առնվազն։ Այս ուսումնասիրության շրջանակներում, այս վարույթի շրջանակներում մենք բազում խնդիրներ, բազում հարցեր ենք բարձրացրել եւ գտնում ենք, որ առնվազն խտրական վերաբերմունք, տարբերվող մոտեցում է ցուցաբերվում այս վարույթի շրջանակներում ինվեստորների նկատմամբ։